Ուզում եք առաջինը դիտել մեր բոլոր թողարկումները, կիսաբաց լուսամուտները YouTube-ում միացեք մեր ալիքին սեղմելով այ այստեղ։Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից։ Նես բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Ընդամենը 1 տարվա երջանիկ կյանքից հետո ամուսիններ Հայազգի Գրիգոր Ղազարյանի եւ Ուկրաինուհի Տատյանա Ստրոժենկոյի ընտանիքում սկսվեցին անդադար վեճերն ու ծեծկրտուքը։ Նույնիսկ նրանց 4 երեխաները ոչինչ չփոխեցին ծնողների խաթարված հարաբերությունների մեջ եւ այսօր նրանք կանգնած են ամուսնալուծության եզրին։ Ինչու Գրիգորը չկարողացավ իր հյուսիսից վերած հարստացուին ապահովել երջանիկ կնոջ կյանքով, որոնք են Տատյանայի մեղադրանքներն ուղված Գրիգորին եւ ինչ է թաքնված վերջինիս ապահարզան չտալու որոշման տակ, կիմանաք Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Հարսնացուն հյուսիսից կիսաբաց լուսամուտներից ներս 6 տարվա ամուսնական ճանապարհը նրանց բերեց Հայաստան եւ սկսվեցին խնդիրները։ Դիմավորում եք մեր առաջին հյուրը, Գրիգոր Ղազարյանն է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչն է խնդիրը կնոջ հետ, ինչու է կռվում եւ ինչու է նա ձեզ այնպես ապահարզան պահանջում։ Երեք ամիսը արդեն տենց է։ Ամեն օր կռիվ է։ Եղել է կռիվներ շատ, միշտ եղել է կռիվ։ Բայց միշտ նկատի ունեք 4 երեխաների ծնունդը միչեվ այդ ընթացքում էլ։ Այդի առաջ էլ որ մենք եկանք Ուկրաինայից, Դիլիջան էինք ապրում մեր տանը։ Հետո ես բանալի չերես միգրացիոն այդ տունը վերցրեցինք։ Ասենք դուն նրան են տվել որպես փախստական իրանումից։ Ու ինքը այդքան բան, ասենք հարևանների խելքով ինքը սկսել է շարժվել։ Ասում են էլ որ տունը քուննն է, կարած դուրս գցես, ասենք որը շատ բան է։ Երեխաների հետ թե առանց երեխաների։ Առանց երեխաների։ Երեխաները պահում է իրեն։ Հա։ Իսկ ո՞նց է ապրելու։ Դե ինքը չի մտածում հետագայի համար։ Ասենք միշտ ես բերեմ, ինքը գիտի որ ես չեմ թողում երեխաներ սոված, մտածում է տենց է միշտ պետք է լինի։ Դուք հիմա որպես ամուսիններ եք ապրում նույն տանը, թե ամեն մեկը առանձին-առանձին։ Ինքը երեխաներ սենակում, ես եմի առանձ։ Պաճառային, ասենք թե միշտ կռիվ, ասենք թե ղալմաղալ։ Ինչից են այդ կռիվները սկսվում ձեր մոտ։ Դե ես շատ վաղ աշխատանքից ասենք գալիս եմ, ասենք եթե ինչ-որ բան իմ հնարավորությունն իմ հերիքում, ասենք թե քիչ աշխատավարձ, քիչ աշխատել։ Այս պահին ես չեմ կարող շատ աշխատել։ Իսկ Ուկրաինայում ամեն ինչ լավ էր, չէիք կռվում։ Կռիվ անում ենք։ Այնտեղ ինչից էր դժգոհ, եթե այնտեղ աշխատում էիք։ Ընդ որ ռևնից։ Խանդից։ Այնտեղ էլ խանդում էր։ Հա։ Առիթ տալիս էիք, բայց չէ։ Ինքս սաղի վրա խանդում եմ, եթե ես կաղնե ինչ-որ մեկի հետ խոսայիք, խանդի։ Տատյանան նախնական զրույցում մեզ ասում էր, որ վիրավորանքը դեռ գալիս է ձեր ծանոթության շրջանից։ Երբ որ ձեր հորաքույրներից մեկը խառնվել է ձեր անձնական կյանքի։ Հորաքույրներից մեկը, որ ինձ դեպորտ են անում, ես գնում եմ Կրասնադար։ Ու ինքը, որ իրան բերում եմ Կրասնադար, արդեն ինքը այդ ժամանակ հասցրած էլ ալը, ինչ որ բան արած, տենց։ Լևիա գնացը։ Հա, ինչ որ մեկ էտը հն։ Այսինքն ձեր բացակայության ժամանակ նկատի ունեք Տանյան ինչ որ օտար տղամարդու հետ է եղել։ Իսկ ինչ գիտեք ներողությունը, ձեր հորաքույրն է ձեզ տեղեկացրել, չհասկացա։ Ինքն է պրիզնատ եկել։ Ես ուզում եմ դուք տեսնեք, թե տանը երեխաների ներկայությամբ նրանք ինչ լեզվով եւ ինչ կերպ են շփվում իրար հետ։ Когда сообщили писал такие слова записывал, помнишь? Что? Я тебя люблю, ты меня, я тебе твоя хочу. Я твоя хочу, ты моя. Хорошо? Слушай. Он тебе пишет, это таджик, не знаю, азербайджанцы, помнишь? Не было, я сама считал, прочитал все сообщения. Даже голым он стоял, даже через да. видео одноклассник. Слушай, что, тебе стыдно это, не так ли? Не, не стыдно. Еще спрашиваешь, через дорогу есть азербайджанец Армении? Помнишь это слова? Гриша, какой нормальный брат будет сообщение писать, если это твоя сестра? Нет, я писал один девушку, правильно? Я не могу без тебя жить. Да, один девушку она писал. Тебе пишет, я не могу. Слушай, слушай, я один девушку записывал, да. И я скажу четко.
դուք իրար խանդի տեսարաններով էիք դիմավորում նույնիսկ մեր մոտ։ Ասում եք, նա ձեզ մի անգամ է դավաճանել ձեր բացակայության ժամանակ։ Այս ինչ SMS-ների մասն է խոսքը։ Ատնակլասնիկով մի հատ ինչ որ Մոսկվա մեկ հետ գրվում էր։ Ու ես իմ սայթը գիտեմ, ասենք պրոստը բացի թողարել, ասենք մեր տանը, ես գնացելի հույր, ասենք եղբորիս տուն։ Ու մի ամիտ է մտա իմ սայթը, այդ սայթով ինչ որ մեկ հետ գրվում մա դա ինձ բարեր, ասենք անշնորհ բան։ Նա էլ տկլոր վիդեո բանանը զանգամա, այդ պայն ես պրոստը միացրի, ուտել համ այդ խոսքի ունակ էդ տղեն խոսքին, տկլոր կաղնած, ույն այդ պայն չի դիմացրի։ Երեխա ունեիք արդեն այդ ժամանակ։ Հա, ես ես Հայաստան եղել։ Չորս երեխաները կային արդեն այդ ժամանակ։ Ես դիլիջան արդեն, ես որ նոր եկել ենք, ես գնում եմ իրան ճիշտ ասած առավոտը թակըմ դրա համար, ասում որ դու իմ ուժախից մտել իմ տուն, խիպտի սենց բաներ եղնի։ Եվ ինչ բացատրություն տվեց ձեզ։ Ինքը ինքը ուզում էր ատկազ եղնի ու ոչ մի բան չի արել։ Ես սավշենին բացեցի, ասեցի այս սավշենները, ես պարոլը փոխել եմ այդ պային, որ ինքը չկանա ջնջի։ Ու ինչ ասաց ձեզ վերջում, երբ որ դու կարողացաք ապացուցել, որ այդ եղել է։ Ես իրան թակելուց հետո ինքը արդեն սկսեց իմ վրա մորթ պահել։ Թակելուց հետո նկատի ունեք ծեծել է։ Ծեծել է։ Հա։ Ներողություն, այդ նման բարապաշարով ուլտրահայերեն, ուլտրառուսերեն երեխաների ներկայությամբ հաճախեք մատուցում երեխաներին ձեր դաստիարակությունը։ Եթե ինքը սիրում է շատ քֆուրով խոսալը։ Հետո դուք էլ պիտի նույն adekvat պատասխանը տաք։ Այդ նշանակում է, որ դու էլ պետքա քֆուրով պատասխանես երեխեքի ներկայությամբ։ Ես այդքան քֆուր չեմ տալու։ Այնը տեսանք ինչ էր խոսում։ Այդ վերջի պահին, ասենք, խոսալու ընթացքում եղել է։ Ես փաստացու, որ դու քո դասիրակությունը փորձում ես ինքդ քո բերանով ասում ես, որ չես փոխանցում։ Միշտ էս ընթացքում, ասենք, ես գալիս եի գործից, ես սարկում եմ երեխաների մրճաշ, ես չեմ էլ ուտում, առավոտ երեխեքը ուտում են, ես գալիս եմ գործից, այդ նույն կաստրուլեն, նույն կեղտոտ ամեն ինչը թողած։ Երեխաներն են ձև կեղտոտ, փնտի։ Ես բերում եմ պրոդուկտը, երեխեքը պրոդուկտով խաղանանան խաղալիքի տեղ։ Ու իր համար էտի հետաքրքիր չի։ Այդ համբյուտերը ծախեց, եթե կորցրի։ Ու էլի նույն մի քիչ, էլի նույն բաները ասենք։ Հիմա ինքը այս վերջի պային ուզում է, որ ես գնա, ու ես իրան ասել եմ. երեխաները թողարով դու գնա։ Ես ուզում եմ նայեք դուք ինչպես են այս երեխաները մեծանում եւ մեր աչքի առաջ ամենահակասանիտարական վիճակում ինչ էին անում երեխաները։ Երեխան այդտեղ հում բրինձ է ուտում, գրպանից հանում է հում բրինձ ու ուտում է։ Ձեր կինը չի զբաղվում ոնց հասկացա մակրությամբ ընդհանրապես։ Դա ձեր պարտականություններն են եղել միշտ։ Շատ ողջ տարել եմ, հա։ Իսկ ինքը ինչով է զբաղվում։ Ընդհանրապես տանը կամ կյանքը իրար։ Ասենք թե դուրս է գալի իրան ցուցատալու համար, երևի։ Էդ եմ ես հասկանում, որ ինքը չի աշխատում ինքը։ Չէ, ինքը չի աշխատում։ Եվ տունը էս վիճակումը, երեխաներն էլ։ Ու ես շատ ողջ ասենք թե իրար։ Երեխաները մեր դիմաց լիզում էին կավրալինը։ Կեղտոտ։ Ասենք շատ ողջ կռիվա ինչի համար այդ դուրսը մանգալ ու տեղը ես իրար միշտ հակել ենք, որ քես մանգալի, ասենք ավելավ այդ մանգալ ու տեղը ճաշ է, պես երեխեք շորելով անաս մտածես։ Դուք վստահ եք, որ նա մանչի գալիս նաև այստեղ։ Վստահ չեմ։ Վստահ չեք։ Չէ։ Դա ինչի՞ չեք ուզում։ Ինչի՞ չեք ուզում ընդունեք նրա առաջարկը բաժանվելու, ապահարզան տալու եւ դատարանում պայքարելու երեխաների համար։ Դատարանում չի կարա պայքարի, քանի որ ինքը հարությունը չի ճանաչ երեխեքի։ Մեկին է։ Այն երեքի նկատմամբ ինքը չի կարա ոչ մի բան պահանջի։ Գոնե մեկինը։ Մեկինը էլի տարբերակ է։ Այն երեքինը պետք է առաջինը ճանաչի հարությունը, հետո նոր պահանջի։ Սկսենք նրանից, պարոն Ամարյան, որ դատարան կարող ենք դիմել նախ եւ առաջ հարության փաստը ճանաչելու կապակցությամբ։ Եվ այլ հետ մնացած բոլորը։ Ըստ ձեզ ձեր կինը մայրական իրավունքներ ունի։ Նրան պիտի զրկել, թե նա կարող է երեխաներով զբաղվել։ Դե հենց ծնողին զրկում են, բավական։ Հենց ծնողին, բայց դուք նման ծնողի հետ առավելևս նման կնոջ հետ ուզում եք ապրեք, կենցաղ ունենաք։ Ես ոչ թե ուզում եմ ապրեմ, այլ երեխեքի համար, ասենք, մտածում եմ։ Երեխաների համար ինչ եք մտածում, ինչ է անում երեխաների համար, որ մտածում եք։ Ինքը ոչ մի բան։ Բայց ինչ կապ ունի երեխաների համար։ Ասում եք երեխաների համար, երեխաների համար ինչ։ Ես ինքան եմ անում։ Ժամը 8:30-ից աշխատում մինչև 11-ը։
Հաստա չեմ կարա 24 ժամ, նել սարկեմ 44 ժամ։ Ես մարդը աշխատում է, որպեսի ինչ-որ մի բան բերի տուն, և նա ով գոն է երեխաների գլխին, այսինքն այդ անչապաս երեխաները անտեր չեն, միայնակ չեն, այսինքն մի բան չեն գցի ոտին, գոնե իրար չեն վնասի, տրամաբանությունը հետևյալն է, պետք է ենթարկել քրեական պատասխանատվության, դա չի ինչ է իրականում նա կարծում իր արարքների և պահվածքի մասին, մենք իմանանք լսելով հենց նրան առաջին դեմքով, Տատյանան ևս մեզ տաղավարում է։ Ընդամենը մեկ տարվա երջանիկ կյանքից հետո ամուսիններ Հայազգի Գրիգոր Ղազարյանի և Ուկրաինուհի Տատյանա Ստրոժենկոյի ընտանիքում սկսվեցին անդադար վեճերն ու ծեցկրտուքը։ Նույնիսկ նրանց 4 երեխաները ոչինչ չփոխեցին ծնողների խաթարված հարաբերությունների մեջ և այսօր նրանք կանգնած են ամուսնալուծության եզրին։ Ինչու Գրիգորը չկարողացավ իր հյուսիսից բերած հարստացույին ապահովել երջանիկ կնոջ կյանքով, որոնք են Տատյանայի մեղադրանքներն ուղված Գրիգորին և ինչ է թաքնված, վերջինիս ապահարզան չտալու որոշման տակ կիմանակ երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Ինչ հիմնավորումներով է մեր տաղավար գալիս հարսնացուն հյուսիսից փորձենք պարզել միասին, սա կիսաբաց լուսամուտներն է, եկեք դիմավորենք Տատյանային ևս։ Բարի երեկո, Տատյանա, ինչ եք որոշել բաժանվել, ինչը ձեզ դուր չի գալիս, ինչպես ասում եք Գրիշայի մեջ, հմ? Արմանսկին է պանիմայու։ Դուք ասում եք հայերեն չեք հասկանում։ Արմանսկին է պանիմայու, չէ Արմանսկին։ Չեք հասկանում, լավ եկեք ես ձեզ մի տեսանյութ ևս ցույց տամ նրա հայերենի հետ կապված։ Я хочу знать, что ну детей будущее. Мне дети интересно, не ты. Будет будущее, Гриша. Понимаешь? Ты это увидишь, давай. Чего я скажу? Ну, я даже сейчас тех. Будешь ведь. Мне все равно, я армянский тоже понимаю, не переживай. Ստեղ մեկ, այ այստեղ, եթե ուզում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որոնք մենք ձեզ համար ենք պատրաստել հատուկ YouTube-ի մեր ալիքում։ Դուք միայն վիրավորանքներն եք հայերեն հասկանում։ Хорошо, я вас с вами по-русски буду говорить. В чём причина вашего развода? Потому что постоянно избивает меня. Сколько изменял мне. Сколько детей голодных оставлял. По неделям не ночевал дома. Мне помогала подруга, продукты приносил. Я сидела голодной с детьми. Давай скажи причину. Почему один, два дня не было меня? Да это я не знаю, хочу у тебя спросить. И почему еще у тебя дети голодные остались два дня? Почему? Потому когда что... у меня работы не было, да? Да, работа. Ну, когда я продукты привезла, что ты делал? Слушай. Дети играли за этим? Нет. Не так? Нет. Yeah. Нет, Гриша, нет. Это хорошо видели, знаешь где? Слушай. Гриша, какой нормальный муж, дети, жена живет в этом доме, ты и любовницу приносишь, спишь с ней, да? Я любовницы не принес. Не было, да? Нет. Тогда ты меня выгнал с детьми, я в другой комнате спала, а ты с ней там закрыл дверь, меня унижал перед ней за волосы и на пол ударил ногами. Не унижал, а? Ты как, какой мои родные сколько приезжали домой? Сколько раз на меня ножом кидался, сколько раз твоя сестра меня... Слушай. Это? Моя сестра, когда приезжал домой, как ты с ней со всеми отношениями тебе, слушай, скажи? И не хотел никакой родной зайти в этот дом, потому что этот дом твоя. Слушай, твои родные тебе сколько? Тебе соседи сказали. Гриша, твои родные сколько меня унижали, а? Ты это все забываешь, да? Когда я беременная ходила, твоя тетя хотела руки поднимать, сколько все делала, оскорбляла меня, да? И зачем? Я беременная ходила, Гриша. Зачем они хотели это делать? Зачем? Это я хочу тоже узнать. Она тебя не ударила. Слушай, я тоже хочу узнать, зачем она так когда не любила меня. Когда ты первый раз пришла, ты начал уже скандал делать. Нет, я тоже хочу от тебя это знать. Почему она не взлюбила меня так? Она мне сказала, это не будет она тебе жена. Она приводила при мне, я хожу нет. беременная, ношу твоего ребенка. Она приносила тебя знакомить с другими. На моих глазах. М? Таня, եթե իրականում, Таня, այդքան վատ է վիճակը եղել, ինչի եք այս անարժան տղամարդից, հանգստացեք, խնդրում եմ, ինչի եք անարժան տղամարդուց 4 երեխա բերել։ Я так поспешила, я сама не знаю. Ընդունենք մի պահ, որ ինքը իսկապես այդպես է ձեզ վերաբերվել, դա ձեզ թույլ է տալիս, որ երեխաներին այդ վիճակով պահեք։ Իսկ ակումբս
состоянии находится, нормальные дети находятся. Это вы считаете нормальным? Խնդրում եմ, բերեք երեխաներին, տեսնենք մենք բոլորս. Иди сюда, присядь. Иди сюда, присядь. Ես կխնդրեմ մեր օգնականներին չհեռանալ. Ուզում եմ ուղակի երեխաներին տեսնեք եւ երեխաներին այստեղից հանելու եմ բնականաբար, այս մտնոլորտում չեն լինելու. Ջանա, հա? 4-1-1-ից Լուսավոր, Սիրուն. Մուրադ ջան, երեխո թևը կապտած, հա? Ցավոք սրտի։ Փոքրի, փոքրի։ Եթե խոսքը սրա մասին է, 1 կապտուկ։ Երկու կապտուկ, մամա հավարի տետանի մեջ տուստաբոզելալ է։ Բոլորի ձերքերին է կապտուկներ կան, պարոն Համարյան համարա։ Ենե, откуда эти синики? Ты мне это объясни. Объясни ты мне, откуда у них синики? Слушай, ты меня это ответь. Они между собой делали? Слушай, Гриша. Или ты ударил просто за свои нервы? Клянусь Богом, детьми ну, я не била, Гриша. Клянусь Богом, детьми я Болори не била. Это не я делала. Принес. Болори церкей нелькан. А кто это делал? Эскохмице. А что это за сын? Мама, тапочка. Мама, тапочка? Это не... Слушай, ты слушал? Это ты, в принципе, выпачкал, да? Не выпачканная, это говорит она, мама тапочком. Я реханер не лен, я первый раз уже не вижу, я даже лимайны не смотрел. Лесецик, че арта, это чуна мама тапочка. Я. Да ребенка говорит. Слушай, Гриша. Лав, есть чем узум, я реханер не лен, я сам денис, но ракалем. Гнанг, гнанг харан, оп. Примерно ты мой. Хорошо, идите туда. Слушай. Что меня слушать? Ты смотришь. Ты это, в принципе, выпачкал, да? Ерехане, я сам патраствоваться и на истории ятери не кацваться. Ты так мы звучили сумме. Вот мы с этим, мы заново это открываться на архасарак. Тана, ну и вичака. Почему ты это не сказал, возможности детям? Че, ерехане, я сам ну и хоск чка вреш. Ты дети из синих. Я займал мем архасарак из антаники гоючан. Это воспитание. Таня, ду амбок чорен, чего вы сбавом? Домашними делами. Какими что именно? Ну, убираюсь дома, детьми смотрю, детей купаю. Из кинчеки кто туда? Лав, եկեք քին նրանց կողմից չտիրապետվող կիսա առավել եւս լեզվով հարցնենք հետեւյալը։ Եթե այդ ամեն ինչ ինչ որ տեղի ունեցել մինչեւ ձեր գալը, տիկին, ով եմ ուշադրություն այստեղ կդարձրեք մի փոքր։ Միևնույն է դուք ոնց ինչպես ասկում եմ որևէ լեզվի միջև վերջ նորմալ տիրապետում չկա, ես ձեր վրա որպես առողջ տղամարդու, որը այսօր հասկանում է, որ շատ վատ իրավիճակ է, որովհետև կինն ընդհանրապես ինքն իրեն հաշվետու չի, որ վիճակը շատ ավելի վատ է, քան կարելի պատկերացնել, առողջ գլխից հիվանդին կամ հակառակը չտանելու համար հարցնեմ, ինչու եք դուք եկել այն երկրից այս երկիր, ինչու է այդ խնդրը հիմա 4 երեխաներով դարձել մեր պետության խնդրը, եւ այդ փոքր կիսագյուղական, կիսաքաղաքային համայնքում միթե չկա մեկը, որ տեսնի ինչպիսի սարսափելի, անմարդկային եւ վտանգավոր պայմաններում են 4 հոգին, հատկապես ծնողների կողմից եկող բացարձակ վտանգի տեսանկյունից։ Լավ։ Կիսա գյուղաքաղաքը ինչ նկատի ունեիք, նարե։ Դերացի պատասխանը։ Գրիգորը բնիկ դիլիջանցի է, որտեղ Ուկրաինայից վերադառնալուց հետո նրանք որոշակի ժամանակ ապրել են, բայց այսօր նրանց բնակ տարածքը Մոլդովական փողոցում է Երևանում։ Հանրակացարանային սենյակ, որը հատկացրել են Տատյանային։ Լավ, այդ դեպքում Գրիգորը կարծես քո աչքը, այդպես եմ ամեն դեպքում բանալ, որ քո աչքը Տատյանայի տան տարածքի վրա է, որ դու ուզում ես երեխաների հետ առնվազն պահես այդ հարաբերությունը դրա համար։ Լսում ենք քեզ։ Դուք դա ինձ կմտածա։ Ինձ դիլիջան տուն ունենք։ Ես կարամ լուբոյ մոմենտ գնամ իմ տանը ապրեմ։ Այդ մեկ։ Երկրորդը ես քաղաքացի Հայաստանի ծառայությանից հետո գնացել եմ Ուկրաինա։ Ունդի ցանոթացել ներ ու եկել Հայաստան։ Ինչի համար եմ ես եկել Հայաստան, եղելա Դանեցկը հենց։ Պատերազմ, դրա համար ես երեւի մեր երեխեքը վերցրել եմ որպես պատերազմի տակին չմնան Հայաստան եկել։ Ու դրանով ինչ որ մեկը դասը մեղադրի։ Այդ վախ եմ հայազգի մար ծառայել։ Գրիգոր, լավ, մի րոպե, ինչքան ժամանակ կա ապրում եք միասին ստե։ Ստե մի տարի է։ Մի տարի։ Մի տարվա մեջ ամեն օր ոնց որ դու ասում ես, այս վիճակներն է ձեր մոտ։
դու որ երեխեքի վիճակը տենում ես, ցանկություն չունես երեխեքին փրկելու։ Ես ցանկություն ունեմ։ Բա քիչ ես փրկում։ Ինչ ես մի տարի սպասե, բերեստե, որ ինչ որ հարց լուծվի։ Երբ որ այդ բանի ժամանակ կա հոգաբարձուների խորհուրդ, որը մի անգամ երեխեքի հարցը կարդա, ես ասեմ, ավելին դա բացարձակ սուտ է։ Ես չեմ կարծում, թե բոլոր 4 երեխաների ծննդյան ժամանակ, հատկապես նման երկրում, որտեղ այդ խնդիրները ավելի լուրջ են բարձրացում եւ որտեղ հարևաններն ավելի ուշադիր են, անհնար է, որ նրանք ամեն ինչ լավ է, հետո են եկել։ Բացի դրանից չմոռանաք, որ իրան ինչ որ մի ժամանակ ինչ որ տեղից արդեն դեպորտ են արել ուրիշ երկիր, որտեղ եւս կարող են նման խնդիրներ առաջանալ։ Այդպես չի, թե ես կարծում եմ, թե նման խնդիր Ինչի համար են դեպորտ արել, գիտեք։ Ինչի՞։ Դե կապ չունի։ Գուցե կապ ունի։ Ցածա եղել իմ պրապիսկի, դեպորտ են արել։ Միայն ձեզ չեն, որ դա դեպորտը դրեցիք միայն։ Հակառակ պատահության համար բոլորին են դեպորտ են անում, նորմալ է։ Միայն որ խոսում ես չի հետաքրքրում երեխաների բաները, իրա դեպորտին եմ խոսում, այ դեպորտի մասին չեմ խոսում։ Իսկ ձեր հարցը պատասխանը։ Երեխեքը դեսրուադրությամբ կնեմես բոմժի պես են ապրում։ Լեպստում են կավրալիտը, որի վրա մենք կները կազար։ Հա։ Ու դու էդ ասում ես նորմալ է, դա։ Էդի ես չեմ ասում նորմալ է, ես ասեցի էդի նորմալ է։ Բա էդ է նորմալ չի, խիչ ես քալեր անում, խես մի տարի սպասե։ Իրանց մի տարի ես բաղվում է մակ, սոց աշխատող, որ եկել են իրանք, խոսք են տվել, որ իրանք պտի զբաղվեն իրա հարցով։ Ու ոչ մեկն էլ ես տենց հասկացա չի ուզում զբաղվի։ Ինչ է նշանակում հարցով զբաղվել։ Գրիգոր, հարցով զբաղվել ինչ է նշանակում։ Գումար բանարին, որ երեք հիմա շորերը հարց երեքդ վարիա գնում։ Մի ռոպե։ Դու գումարը հետևից ես ընկել։ Գումարը հետևից չեմ ընկել, այդ շորը որ առել են իրանք չեն տվել, լսում չեմ։ Այս շորը դարձ չեմ։ Երեքդ կարող է վաղը մեռնի։ Մի բան վեկալը ուտի ու սատկի։ Ուրեմն առաջներ դու ինչ պետք է աներ, որպես նորմալ հայր։ Տեղում մտնել դատարան, ճանաչել ծնողական իրավունքը երեխեքին, ձերկեր իրավունքից իրան, երեխեքի տեկալեր գնալ դիլիջան։ Իսկ եթե ես ոչ են գնալ մակի դռան հետև կամ բանի ինչո՞ւ մեկին են գալիս։ Միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով հանձնակատարի գրասենյակը պարտավոր է միանվագ երեխաների թվականակից կախված յուրաքանչյուր փախստականի կամ ներգաղթյալի, ով ունի խնդիրներ հատկապես պատերազմական գոտուց, տրամադրել օգնություն, աջակցություն եւ այլն։ Հետո նրան գալիս են եւ վերահասու են լինում, թե ինչպիսին է իրավիճակը երեխաների եւ կոնկրետ նրանց ինչով կարող են օգնել։ Բայց սա խնդրի այն կողմն է, բաների մասն է խոսում, թե երեխաների դաստիարակության մասին։ Նրանք ստացել են որպես փախստական մոտ 1000 դոլարին հասնող համարժեք դրամ։ Կարողացել են ինչ որ ընթացքում դա ծախսել, խնդիր չի եղել, հետո հասկանալով որ դա բացարձակ հոգեբանություն մայրական չունի եւ թողել է բարձի թողի վիճակում, այլևս ոչ ոք չի օգնել։ Եվ այստեղ արդեն խնդիրը մեր պատկան մարմիններին են եւ ոչ մակին։ Ես ամեն դեպքում ուզում եմ վերադառնամ ընտանիք եւ ընտանեկան հարաբերություններ։ Տանյա, դուք ասացիք ձեր խոսքի մեջ, որ ուզում եք բաժանվեք այս տղամարդուց, որովհետեւ նա չի պահում երեխաներին, նա ծեծում է ձեզ, վատ վերաբերմունք ունի ձեզ եւ որևէ պարտականություն չի կատարում։ Ինչպես եք դուք պահելու ձեր երեխաներին։ Я пойду работать. Я дети в садик сдам, хочу идти работать. Ինչ դեք ես խանգարում հիմա դա անելու։ Я хочу работать. Հիմա արա, ինչ պարտադիր է մինչև բաժանվելը։ Я не хочу так жить. Он просто от меня сделал, серьёзно. Он такой сейчас здесь святой ставит, да? Ага. Он ни разу, как отец нормальный, детьми не занялся. Не сходил с детьми, не погулял, ни детям не сводил никуда, как нормальные папы ходят. Постоянно видят люди, что я с детьми постоянно занимаюсь. Выхожу на улицу, детей на качелю вожу, все делаю. Кушать я готовлю, дети у меня голодные не сидят. Одежду стираю, в садик дети чистые пошли, никто не сказал, что они грязные были. Սենց մի հարց, հա, երկուսի տել։ Եթե իսկապես այդպես է վիճակը, առաջինը ծնվեց, երկրորդը ծնվեց, երրորդը, չորրորդ, 4 երեխա, այդ եթե այդպես էր, ուր էիք այդպես շարունակում ու իրար հետևից ծննդաբերում, եթե նման վերաբերմունք էր։ Я сама не знала. Տեսեք, ձեր ամուսինը ասաց, բացի շփարվելուց Դուք ոչինչ չեք անում ամբողջ օրը։ Я не занята. Я дома убираю, стираю, детей спать уложу, потом уже начинаю себя, чтобы нормально тоже выглядеть. Я тоже Татьяна, откуда у детей синяки? Нормально выглядеть. Каптуктеры որտեղ ցայրը քեքի մոտ։
Это что это, я детей клянусь Богом, детьми я. Это все отпечатки пальцев. Понимаешь, синяки только от пальцев. Тапочка верхекин хапама. Քնացնում է, էլ նա հարևանի մի հատ արկագոլիկ նարկաման վերևը մի հատ կնիկա, ասենք, իրատուն, խմող։ Քանի անգամ ասել եմ ըստի մի մտի։ Երեխեքին հետևի, որովհետև ես միշտ գալիս եմ, տենի մի կտանը չէ, երեխեք ասում եմ մամա ու շոր։ Բայց երեխեքը սուտի վրոզի քնած են, իրանց ենքան շուստրի են, որ ենք քնած են, ինքը դուրս գալուց հետ երեխեք արդեն վեր են կենում։ Լուշայ, Գրիշա, я сначала дети ложу спать. Спать. А потом выхожу на 10 минут. А как вы спать-то? Այլ ուրիշ մեղադրանքներ էլ մենք տանն էինք լսում։ Եկեք եւս մեկ անգամ տեղափոխվենք Մոլդովականի այդ մեկ սենյականոց։ Սեղ մեկ հենց այստեղ, եթե ուզում եք առաջինը տեսնել մեր բոլոր տեսանյութերը։ Միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում։ Ты нормальный? Так нормальный, который до сих пор тебе держу. Пойдешь, эта женщина наверху. Сколько железка есть? 1000 драм, 2000 драм дает. Тебе что-то, я работаю здесь голодный, я тебе это покупаю. Слушай, ты деньги дел, которые... Еще давали я тебя? С Киева. Ты скажи, давай, я тоже хочу слышать. Где они делись? Я так толком ответа не услышала и не узнала, где они делись. Они за билет твоя пошла. И долг взял деньги, которые... И за детей купил. Таблет. Забивай все. Таня, я не издевалась. Ты хочешь показать только это, а? А в чем я издевалась? Ты сколько боль меня принес, я это все... Ахчи, приходишь там, люди, я работаю. Что? Там впереди люди, говоришь, Хоскина грубо. Еще меня матюкаешь, еще пи***. Люди смотрят. Что скажет? Слушай, давай, до свидания, собрались. Нормально это женщины слов. Так, ты меня на улице перед всеми за волосы тягаешь. Люди смотрят и смеются надо мной, а? Потому что когда пацанам видишь, детей забиваешь за это дело. Я детей забываю? Да. И ты помнишь за это я зачем делал? Когда ребенка бегает к дорогам, а машина едет, а ты выключена. Потому что я детей никогда не забываю. Один с кем-то попал, поехал, а дети там. Я никогда детей не забываю, получал. Понял? Да. Մեր տեղեկություններով Դիլիջանի տանը ապրում է ձեր հոգեկան հիվանդ մայրը, որը նույնիսկ թույլ չի տալիս ձեզ մտնել այնտեղ. Որ հիմա բարձրաձայն մեկ Դիլիջանի տուն, ես որ ռոպե ուզում եմ կարամ կգնամ եւ այլն։ Ինքը, ես ասեմ, ինքը մի նորմալ վիճակում է։ Ինքը եղել է։ Ու ինքը հիմա ասենք իրա թոշակով ապրում է, ասենք ոչ մի երեխա հիմա իրա կողքին չկա։ Լավ, ձեր ընտանիքի անդամներից ոնց հասկանում եք, որևէ մեկը այստեղ չկա, որովհետեւ դուք որևէ մեկի հետ չեք շփվում։ Իզոլացրել եք ձեզ, պատճառը ո՞նն է։ Չէ, իրանք չեն ուզում այս բանին դուրս գան, իրանք չեն ուզում իրանց տենա։ Տենողը, այս ընդհանրապես իրանք խառնում են ձեր ընտանեկան խնդիրներին կամ թե քո խորհրդի կամ իր ասենք պահվասկի համար, սա խուշտ են հլը։ Դե պահվասկի համար գոնե ասեն։ Օրինակ ձեր նկարողը որ եկել էր, գնալուց հետո մի հատ մեծ սկանդալ հելա, որ դու իրա հետել ես։ Ասում եմ երկու անգամ եմ տեսել այդ մարդուն, քեզ նկարելուց այսօր կամ վաղը։ Չէ։ Դու ես ասալ։ Չէ։ Почему отказываешь сухой? Я клянусь. Ты сказал, твои пришли. Че, я клянусь, это не говорила, Гриша. Клянусь детьми, я это не говорила. Зачем ты детьми клянусь? Вот ты сама Потому говорила. Что я не говорила. Хорошо, она даже ночью даже позвонила, вот тебе номер должна дать. Да. Слушай, я это говорила. Не говорю, Гриш. Да, че, ты Карля, я с Хоскасом. Хантрем, Эдгар. Че, нас общаться, шат банринг тестом я в лесу. Байц, это режан, неркаяцу, мугаки, чапу сахман чуни. Ձեզ բացարձակ արդարացնող ոչ մի չեմ տեսնում, որտեղ ես ամեն ինչի հեղինակը դուք եք, ինքներդ հետ բերել եք նման կին եւ 4 երեխա ունեք նման կնոջից եւ այսօր դուք իրավունք եք ձեր վերապահում ինչ որ բանից դժգոհելու։ Ես կարծում եմ երկուստ էլ իրար արժեք եւ բացարձակ ոչ մի երեխայի նկատմամբ դուք իրավունք ինձ թվում է չպետք է ունենաք եւ չգիտեմ օրենսդրությունը մեր թույլ է տալիս թե չէ այս դեպքում մորը զրկել մայրական իրավունքներից։ Լարև թույլ է տալի։ Որովհետև ինչպես ասին մյուսը իմ գործընկերները, ուրեմն միանշանակ երեխաներին կարծում եմ վտանգ է սպառնում այս ընտանիքում, որտեղ այստեղ ընտանիքը ասելը շատ ուրեմն ճոխ է ասված։ Երկուսին էլ պետք է զրկել երեխաների հետ, ուղղակի կատեգորիկ շփվել, որովհետև չեմ հասկանում այստեղ ինչ են խոսում, ինչ է կատարվում։ Հերն ինչ արել երեխային, որ զրկեն։ Հերը։ Հենց այդ ավարտի բան չի արել։ Ինչ է արել արկածի, որ չզրկեն։ Կարելով կարող եմ իմանալ։ Ինչ է արել, որ չզրկեն իրեն։ Գրիշա, մի դեղ միրոպե, մի լավ գործի դնեին Հայաստանում, որ ես աշխատեմ։ Հարգելի փորձագետներ, ես հասկանում եմ, որ իրեն կարող են ձեզ հունից անել, բայց այնուամենայնիվ գոնե դուք մի մոռացեք, որ մենք հեռուստատեսային եթերում ենք։ Մենք հայերեն ենք խոսում։ Լսում եք։ Ես թոքերից նախ առաջինը հիվան դեղ եմ խմում։
Մի հատ էլ աշխատեմ, երեխեք հիմար հացը սարքեմ, ինչքան նավարության, ինչքան հեր ինչ անեմ, հա? Իմ ասածը վերաբերում վրա։ Հայրությունը դրամար է սորին է։ Հայրություն չի ճանաչել։ Եթե ճիշտ եմ ասում։ Որ հայրս պատասխանը կտամ քո ասածը։ Իմ ինչի՞ ձեք զրկում։ Այս մարդը հայրությունը իրականում ժամանակի խնդիր է այս ընտանիքի փլուզումը։ Փոքրիկ դասարից հետո մենք վերադառնանք ու փորձենք հասկանալ։ Երևան, Դոնեցկ, Երևան, Տատյանա եւ Գրիգոր, իրենք են ուղևորները այս չվերթի, որի վերնագիրը հարսնասուն հյուսիսից է։ Եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ընդամենը 1 տարվա երջանիկ կյանքից հետո ամուսիններ Հայազգի Գրիգոր Ղազարյանի եւ Ուկրաինուհի Տատյանա Ստրոժենկոյի ընտանիքում սկսվեցին անդադար վեճերն ու ծեցկրտուքը։ Նույնիսկ նրանց 4 երեխաները ոչինչ չփոխեցին ծնողների խաթարված հարաբերությունների մեջ եւ այսօր նրանք կանգնած են ամուսնալուծության եզրին։ Ինչու Գրիգորը չկարողացավ իր հյուսիսից բերած հարստացույին ապահովել երջանիկ կնոջ կյանքով, որոնք են Տատյանայի մեղադրանքներն ուղված Գրիգորին եւ ինչ է թաքնված վերջինիս ապահարզան չտալու որոշման տակ կիմանակ երկրի Թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Հարսնացուն հյուսիսից կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք։ Ձեր զույգը ունի նաեւ լուրջ առողջական խնդիրներ։ Գրիգոր, կբարձրաձայնեք այդ մասին։ Ունեցել է ինքը արդեն 5 տարի, հա։ Իսկ իմը հայտաբերել են այս տարի, որը ես արդեն բուժվել եմ։ Ինչի մասին է խոսքը։ Թոքերի։ Թոքախտ։ Հա։ Դե կոչվում է, ասենք դա թոքախտ, պարզ բան է։ Տուբերկուլոզ։ Տուբերկուլոզ։ Իրան մնացել հլա մի երկու ամիս բուժում հլա իրան հլա անելու են, իրան հլա երկար է։ Իսկ հիմա արդեն պրծել է սեպտեմբերի 5-ին։ Վերջիս բուժումը։ Այդ դեղը խմելու։ Երեխաներին ստուգել եք։ Այո։ Տուբերկուլոզը թեր սնուցման, վատ ապրելակերպի, հիգիենայի բացակայության։ Այո, ինչքան էլ ստուգած լինես, ես թենց կարա ցանկացած բայի անկախ որ բուժում ստացել են, նույնիսկ ոչ միայն իրանք, ինքը այդ տուբերկուլոզի վարակակիրը ինքը շատ է լինում տարածված, ով կարան երեխաներ, ասենք, լինեն հիմա նորմալ վիճակում, իսկ այդ պայմաններում իրանք կարան շատ հանգիստ վարակվել, որովհետև այդ տանն էլ է այդ վարակը, հա, վարակակիրը, վիրուսը։ Դա է բարբերաբար։ Իսկ բժիշկը ասել է, եթե բժիշկը իր մոտ ըլեր վարակ, չեն թողի երեխեք իր մոտ, ովքի չեն թողի դուրս գնա։ Այդ տեսեք, անգամ մեր հյուրը տեղեկացված է այդ մասին, որովհետև նրան ասել են, դեք հիմա տեսեք ինչպիսի ապաշնոր վարկ և պարտականությունների չկատարում է թույլ տվել խնամակալության ընդհանուր առմամբ երեխաների անվտանգությանը կոչված յուրաքանչյուր մարմին, որ ոչ գնացել ստուգեն են, որ ընդհանուր վիճակը տեսնեն, հատկապես երբ ծնողներն արդեն գրանցված են նման, ինչի մասին են, սա սարսափելի իրավիճակ է, ինչ կարող ենք պահանջել երկու կրթություն չունեցող, ոչինչ չունեցող, հենք չունեցող ընկերներ եւ բարեկամներ չունեցող մարդկանցից, երբ պատկան մարմինը գործի չի գնում։ Եթե այսպես շարունակվի, եթե այսպես շարունակվի, իրենք շարունակեն նույն պայմաններում ապրել եւ չկարևորել են խնդիրները, որոնք իրենք ունեն, այդ բուժումը որպես կանոն կարող է եւ իր արդյունավետությունը չապահովել, որովհետեւ պատկերը կարող է հետագայում էլի կրկնվել։ Ու դուք հիմա զարմանում եք, ինչի է ձեզանից ուզում բաժանվել։ Եթե այդքան շատ հասկանում եք, ասեք, ինչ իմ չանեմ, որ լավը լի։ Ոնց կսեի ճիշտը։ Դուք նախ եւ առաջ խնդրում եմ գնացեք բուժվեք։ Անպայման անցեք հետազոտություն։ Նույնը ձեր, չգիտեմ, կինն է։ Հայաստանում եթե գնամ հետազոտության, ասենք թե անպայման սաղ գումարը հարկավոր։ Հաշվի առնելով որ դուք հիվանդ եք, ձերը ձերի է, պետ պատվերա։ Դե բան չկա, հաշվի առնելով ես գնացել եմ ինձանից։ Դուք գնացել եք պետ պատվերա եւ ընդ այդ տեղում կարանձես բոլոր հետազոտությունները կատարեն։ Ուրեմն այսպես է արդյոք զբաղումը ներքին գործերի հիմիկվա ոստիկանության քրեական բաժնում կա անչափահասների բարձություն, որը զբաղում է հենց այս տիպի հարցերով, խնամակալության խորհուրդը, որը նույն ձևի զբաղում է եւ երեխաների իրավունքների պաշտպանը։ Դիմում եմ բոլորին միանգամից։
Խնդրանքս դա է, գնացեք, տեսեք, եթե կգտնվեն հնարավորություն մեր կողմից ձեզ օգնելու մեր կատարած աշխատանքով, նկարահանումներով կամ ինֆորմացիայով, միմիայն ուրախ կլինենք օգնելու, որ այդ երեխաները ինչ-որ մի օր, ինչ-որ մի կերպ դուրս գան այդ իրավիճակից, այլ կերպ անհնար է, անհնար, ես չգիտեմ դուք իրար հետ ուզում եք ապրեք, ինչ ուզում եք արեք, բայց այդ երեխաները մինչև դուք խելքներդ գլուխը չհավաքեք, իրավունք չունեն ձեզ հետ ապրելու, դուք դեռ պիտի վաստակեք այդ իրավունքը, որ երեխաներդ յուրաքանչյուրին վերադարձնեն ձեզ, երկուսիդ էլ. Ամենահետաքրքիրն ի՞նչ է, որ լսում ենք խոսակցությունները եւ այլն, իրաց չի տակեկում, երեխաների մասին շատ քիչ են անդրադառնում, խոսալուց էլ մուննաթով, ամարյան այդ խոսալուց բա, սենց եք մտածում հայերով, որ ես օրինեիք, այ ֆ***ն, դու ոնց կարաս ինձ ասես, թե ես հայերով ոնց մտածեմ, դու շատ փոքր ես ինձ ասես, Դոնբասում որ տաքեր ու հիմա եկել վազելով եկել ես հասել ես հայրենիք ես կտե, կամ ուզում ես տաքու կանկյուն գտնես, քեզ չոտկի պահի, քեզ ընես պահի, որ նորմալ ընես, մունատը դիրմիկով, մամիկոն եթերում ենք, ընես ձևով քեզ դրսևորի, որ կարինաս հարկան վայելես, դրանից բացի, լսի ինչ եմ ասում, շարնակում եմ չեմ երկարդ, մամիկոն եթերում ենք, մամիկոն, դրանից հետո, այդ ցախ եթերով տեսնան այդ տղա լսի ինչ եմ ասա մամիկոն ջանքը իմ գլխին ծնող չլը դրանը մեծացել եմ մեկ դու շատ չգիտես դիմացիների ջանքով են ապրե սովասալ ես մեծացել եմ հոգիկ դատար եմ հիմա եթերում հայտարարում ինչև այստեղ մենք կարգի կբերենք հյուրերին եւ փորձագետներին Նրանցից ամեն մեկը ուզում է, որպեսզի երեխաները հենց իր մոտ մնան։ Բայց այսօրվա մեր թողարկումը ապացուցեց, որ նրանցից եւ ոչ մեկը այդ երեխաների խնամքով զբաղվելու գոնե այս պահին իրավունք չունի։ Մենք վերադառնում ենք տաղավար եւ ես փորձում եմ ձեզ հետ հարգելի փորձագետներ ամփոփել այնուամենայնիվ, որքան էլ նրանք տկար են մտածելակերպով կամ կարող չեն հասկանալու իրավիճակի լրջությունը, նրանք այսօր մի բան են գիտակցում։ Եկել են այստեղ օգնության։ Ես խնդրում եմ եկեք հասկանանք այդ օգնության ճանապարհները, որոնք կարող են լինել։ Արկադի, սկսում եմ ձեզանից։ Գիտեմ, ես մի քիչ համակարծիկ չեմ մեր փորձագետների հետ։ Մարդը սխալ արել է, մետ արել է, ինչ։ Դրել են կացուտակ են գցում, որ ինչ։ Ինչ պետք է անես, դու լներ ես տղուտեղ ինչ էր անել, մամիկոն ջան։ Այսինքն։ Այսինքն դու իրա փոխարեն Ինչ քայլեր կձեռնարկի հիմա։ Ամեն դեպքում չի սпасի Մերաբյան ջան, փաստականների կողմից այդ թոշակին։ Այդքան բանն ասա, ոչ թե ասա ես ենք։ Մենք շատ լավ հասկանում ենք ինչի մասին է խոսքը, դու էլ շատ լավ գիտես դրա մասին։ Այո։ Եվ դրա համար քան որ չանդրադառնանք դրան, ես այստեղ մեղադրում եմ տղային, ինչի համար, որովհետև ինքը Հայաստանի հայ է ազգությամբ եւ անպատասխանատու հայտարարություններ է անում, ոչ հայերին հա չսիրելու, հայերի հետ։ Այո, հիմա դրանք խորհրդի կարգով իրան ասա, ոչ թե։ Այսինքն Այսինքն ի՞նչ է դուրս գալիս։ Դուրս է գալիս, որ եթե դուք համակարծիք չեք, իսկ մենք տեսնում ենք այսօր գլոբալ մեծ խնդիր, նրանք իրար հետ յոլա չեն գնում, երբ որ պակասում է նրանց ապրուստը, նրանք իրար հետ յոլա չեն գնում, որովհետև նրանք իրենց, չգիտես, այնտեղ են թոշակի, նոր իրենք կրվում են իրար մեջ։ Ախր իմ համակարծիք չլինելը, մենակ դրա մեջ է, որ քլնգելով հարց չի լուծվելու։ Այսօր քլնգելով չի լուծվելու։ Այսօր մոտեցման ձևն է, մատուցումը սխալ է։ Այո։ Մուննաթով երբեք հարց չեն լուծելու եւ չպետք է գան մեզ պարտադրեն։ Մամիկոն, բայց մուննաթը եւ դժգոհ լինելը պարզապես կարող է դաստիարակության, բնավորությամբ կամ մարդկային տեսակի խնդիր լինի։ Գուցե նա անգիտակից է դառնում։ Տատյանայի հետ շփումից ավելի շատ էր մուննաթը։ Ուրեմն ես հրաժան, բայց ասում եմ երեխաներին պահում ենք, բայց մենք տեսնում ենք պայմանները, դրանից հետո ոչ չվորթովես եւ հետո այնպեսի մուննաթով։ Ես ձեր մուրտոմուկը գուցե տեղին է, գուցե հասկանալի է, մամիկոն, բայց ես հաշվի առնել երեխաների դասիրակության հետ կապված խնդիրներն ու մամիկոն, գուցե դուք ավելի գիտակից եք, խոսքը դրա մասին է, եթե այստեղ եք փորձենք հասկանանք ոնց կարելի է օգնել։ Այս խոսակցությունը մենք մռում ենք գլխավորը, 4 երեխա։ Ոչ իրադառնանք, ոչ իրադարձը։ Ես առաջարկը եթերում եմ ես անում Հ ոստիկանության քրեական գլխավոր վարչության 3-րդ բաժնի պետին Տիկին Դորյանին այս հարցը դնել քննարկման եւ համապատասխան քայլեր անել երեխաներին փրկելու։ Ուրիշ հարց ես թե չեմ տնում։ Իրականում փրկելու մասին է հենց խոսքը, ոչ ավել, ոչ պակաս։
Այո, ես կփորձեմ, չեմ վստահ չեմ, բայց ծնողներից իմ ընկեր Մամիկոնի խաթեր ծնողներից ծնող ստանալ մի քիչ գոնե, որպեսզի հետագայում հնարավոր լինի այդ երեխաները առանց ծնող չմեծանան։ Դուք կարծում եք նրանք 4 անգամ ծնող դառնալուց հետո դա չեն գիտակցել։ Չէ, դա այսօր գիտակցության հարց չի, ոչ էլ փորձը կարացել են իրանք ձեռբերել, որովհետև իրանք չեն զբաղվել։ Զուտ ընտանիք կոչված մոդելը իրանք համար չկա, այո, չգիտեմ։ Դե բա հենց այդ է, ես եմ ասում, որ ես իրանք կսովորացնեմ այդ ամենը։ Ես չեմ զարմանում, քիչ առաջ ասաց, որ ես փողոցում մեծացած տղա եմ։ Այո։ Եթե նրանով զբաղվող լիներ, գուցե եւ այսպես չլիներ։ Այո, իհարկե, շատ ճիշտ եք ասում։ Դե հիմիկ զբաղվենք եւ ես մարդիկ կդառնա այն անպատճառ ասենք, թե այն հարկի մի շահարկումները, որ լինում են ու հատկապես կիսաբաց լուսամուտների թեմայով, մենք ուզում ենք միշտ բոլորը, հատկապես այն ԶԼՄ-ները, ովքեր չեն զլանում եւ սխալ ֆունկցիոնալ նշանակություն են իրենց վերապահում, տեսնեն այն, որ յուրաքանչյուր հաղորդման ժամանակ բարձրացելով երեխայի անվտանգության շահը առաջնային, միշտ տրվում է յուրաքանչյուր անգամ փորձագետի կողմից հաղորդում պատկան մարմնին եւ առավել եւս ոստիկանությանը եւ ամենա հետեւողականը էլի կիսաբաց լուսամուտներն են եւ նրանց ֆունկցիաները չգիտեմ ինչու մեզ վրա։ Լավ, ինձ խորհուրդը տվել որդիան։ Ես կիսաբաց լուսամուտ ասեմ որդիան խորհուրդ։ Ինձ խորհուրդ տվեց իմ տնօրենը, որդի ես աշխատում եմ, որ օգնեն քեզ կինդ փոխվի, դառնա որպես նորմալ մայր, կարենա ճաշը սարքի, այն էլ ցանի եկանումի պրոդուկտը։ Այսինքն ձեր տնօրեն չի ուղարկել այստեղ օգնությունը ֆիզիկական տոպրակներով տանելու, նյութական։ Ուղարկել է կնոջը փոխելու։ Ինչ է ձեր տնօրենի անունը։ Դավիթ։ Պարոն Դավիթ։ Շնորհակալ եմ։ Բայց մի փոքր հիասթափեցնեմ պարոն Դավիթին, կնոջ դեպքում շատ դժվար է լինելու։ Պարոն Դավիթը գուցե վստահությամբ չի ասել, ասել է գնա, կփորձեն։ Բայց գոնե երեխաների հարցում հաստատ օգտակար կլինենք։ Արկադի, պարոն Դավիթը նկատի է ունեցել, հաստատ ձեզ է փորձելու, այնպես որ պատասխանատվությունը ձեր վրա եմ թողնում։ Ընդհանրապես իհարկե երբեք ուշ չի փոխվել, առավել եւս այս դեպքում, եթե բայց փոխվելու համար դուք էլ պիտի օգնեք մեզ, որ մենք էլ կարողանանք ձեզ օգտակար լինել, այսինքն ինչ առումով ձեր կնոջ մեջ փորձեք արտնացնեք առաջին հերթին իհարկե կնոջ, իսկական կնոջ կերպարը, երկրորդը մոր կերպարը, որը բացակայում է։ Ես ձեզ կմաղթեմ առաջին հերթին առողջություն, դուք պետք է զբաղվեք ձեր առողջությամբ, դա շատ կարևոր է։ Հետագայում իհարկե ուշադիր լինելով, թե ինչպես է իր հանդեպ աշխատում կամ գուցե չի աշխատում ձեր կինը։ Հիմա խոսքս ուղղեմ ձեզ, երևի պետք է ռուսերեն ասեմ այս դեպքում։ Вы знаете суть слова мамы? Мама. Я не знаю, в каких условиях вас воспитывали. Лупили, не лупили, в безразличии выросли или в теплоте, но я как врач прошу и требую, чтобы вы открыли словарь, прочли, что означает слово мама, и начали над этим задумываться. И մի հավելում եմ, ես անեմ կներեք։ Շատ փոքրիկ հավելում ձեզ, մայց իմատ это не одно и то же. Նախ ուզում էի մի խորհուրդ տայի, որ քան որ տրամադրվածությունը շատ է ձեր կողմից, որ անթադ դժգոհում եք, բողոքում եք, այդ փորձեք մի կողմ դնել, այդ որպես խորհուրդ եմ ուղակի տալիս, մեղադրական այդ ձեր վիճակը ուղակի մի պահ մի կողմ դրեք, գուցե ինչո՞ւ փաստորեն աշխատում եք, որ տնորեն ունեք, գուցե դա ձեր մոտ ստացվի, եւ ուզում եմ իմ կողմից եւ մեր ընկերության կողմից ասել, որ պարոն Դավիթի խոսքը գետին չգցենք եւ հրաժանանդ գրկենք մեր ընտանիքների շարքում այս ընտանիքը, միայն այդ 4 երեխաների խաթր, եւ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի կողմից ձեզ կտրամադրենք օգնություն սնունդի տեսքով, քանի որ օգնությունը երեխաներին է միայն միտված, այդ իսկ պատճառով սնունդ ավելի շատ ինձ թվում է կգերակշռի, իսկ մայրը եթե այդպեսինա թող խոզության մեջ էլ մեծանա, ինչ ասեմ։ Ես կարծում եմ այն ամենի հետ, ինչ մենք խոսում էինք, անպայման պետք է սնունդն ու նյութականը, որովհետև սոված փորին ասում են միայն կարողանան գոյատևել արվեստագետները։ Սա կիսաբաց լուսամուտներն էր այսօր, այսքան առողջ ու երջանիկ եղեք։
կհանդիպենք ցտեսություն։ Սեղմեք հենց այս կոճակը, եթե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որը կիսաբաց լուսամուտները պատրաստել է ձեզ համար։